երեկո բոլորին Շանթի եթերում վիտամին ակումբն է, ես ձեզ ուսում եմ միանգամից ներկայացնել մեր շատ սիրելի հյուրերին։ Եվ այսպես, ես համոզված եմ, որ ծափարությունները բարձր կլինեն, որովհետև մեզ մոտ հյուր է շատ սիրված դերասանուհի Լալա Մնացականյանը։ Բարի երեկո, ինչպես եք։ Շատ լավ, դեռ լավ։ Չէ, լավ կլինեք ասեմ։ Կախված Գարիկ ջան։ Ես ամեն ինչ անելու եմ, որ դուք ավելի լավ լինեք, ձեր տրամադրությունը բազում պատկու ես, ուղղակի ուզում ենք մի քիչ շփվենք, իմանանք դուք ինչպես եք, որովհետև մենք ձեզ շատ սիրում ենք, բայց կյանքում այդքան չենք հանդիպում, դրա համար ինչքան հարց ունեմ, ուզում հիմա այստեղ տամ։ Դրա համար խնդրում եմ պատմեք, անցած անգամ որ մենք հանդիպեցինք ահագին ծրագրերից, օրինակ խոսեցիք դուք երեխաների հետ կապված, օրինակ ո՞րն է զարգացել որ ուղղությամբ, ինչով եք հիմա ամենաշատը զբաղվում։ Դե հիմա ներկայացում կա, շուտով կլինի փետրվարին, Դոն Ժուանները Մարսելում, հետո ծրագիր եմ անում նաև։ Իհարկե Դոն Ժուանի մեջ դուք խաղում եք։ Այո, ես խաղում եմ, ես Դոն Ժուանը չեմ իհարկե, Դոն Ժուանուհին եմ։ Շատ լավ։ Հետո ինչ եմ անում, էլի մի ֆիլմ ենք շատ հետաքրքիր անում մեր մեծերի մասին, սկսել ենք Սայատնովայից, որպեսզի մեր երիտասարդությունը նկարը նայելով չասի փողի վրա ասի սա 20,000-ն է, 10,000-ն է Հովհաննես Թումանյանին կամ Չարենցին, այսինքն մեր մեծերին նվիրված հաղորդաշար ենք սկսում, ներկայացում, հյուրախաղեր եւ իհարկե շարունակում եմ իմ մանկական ֆիլմերի եռալաշ նկարելը։ Մի խոսքով զբաղվածությունը մեծ է, ինչպես հասկացա, շատ ուրախ եմ։ Դուք նաև շներ եք պահում, ես գիտեմ։ Մի շուն լավ, մնացած մի շուն։ Ոյ դες ասեցին լոլոմնասոկի շները։ Ասեցին մի 4-5 հատ լուրջ ստացեմ։ Դե կային 6 պուտյուրիկ sense սպիտակ քոթոթներ էին։ Բա որ են։ Դե արդեն տարան, բայց շատ լավն էին։ Ծախեցիք։ Սպիտակ նվիրեցինք։ Թե ծախեցիք։ Ծախել ենք։ Ծախել եք, իսկ ինչքան էր։ Ես հիմիջայլոց խորհուրդ եմ տալիս բոլոր շուն ունեցողներին, եթե ձակուկ կունենաք, ձակեր կունենան շունիկները, մի նվիրեք, ծախեք, որովհետև փող, եթե մարդը փող է տալիս այդ շանը, તો դուրս չի անում տնից։ Չէ, ես գիտեմ բոլորին դուք եք պահում, բայց քանիսով եք ծախել, մի հատ ասեք։ Դե նայած։ Բայց թանկ շներ են, չէ։ Այո, իհարկե թանկ շներ են եւ լավ էլ պահել ենք։ Իմիջիայլոց։ Հիմա հարցը դուք եք պահել, թե իրանք են պահում իրական։ Մենք այնքան լավ ենք պահել, մանավանդ ամուսինս այնքան լավ է պահել, որ մեկը խնդրեց ասեց, ես շատ լավ հաչում եմ, կարելի է գամ ձեր տանը շուն աշխատեմ, որովհետև սմետանով։ Հիմա այդ մեկը որ ասեք մի հատ է մնացել, ինքն է։ Հա, այդ դեռ չէ, դա մաման է, ինքը մեր օրինակն է, հասկանում ես Գարիկ ջան, որ բոլորին ցույց տանք, թե մենք ինչքան լավ շուն ենք պահում։ Իմիջիայլոց ասեմ, որ լինում է ես սոված եմ, որտեղ ամուսինս ասում է, ոնց էս միսը ուտելու ես, ու գցում աշան առաջ։ Տենց ոնց կլինի։ Տենց։ Եվ այո, շունս էլ սայտ ունի, ասեմ ինձ հետ հավասար։ Սայտ ունի։ Սայտ ունի, այո։ Ամբողջ օր ինտերնետում նստած։ Չէ, ամուսինս է նստած շուն սայտը։ Հասկացա, դե շնորհակալություն ձեզ, Լալա Մնացականյան, ձեր ծափարությունները, ուրախ ենք, որ մեզ մոտ եք այսօր։ Շնորհակալություն։ Հաջորդ մեր հյուրերն են United Number ընկերությունը, այսինքն սա մի համար է, որ կարող եք զանգարել եւ պատվիրել ցանկացած բան, ինչպես ես հասկացա։ Այո, կարող եք ներկայացնել, ինձ շատ հետաքրքիր է։ Նախ ուզում եմ շնորհավորել մեր ազգաբնակությանը, որովհետեւ վերջապես ստեղծվեց, կազմակերպվեց մի հեռախոսահամար, դա 200-600-ն է, ուզում եմ որ բոլորը հիշեն դա, որով կարելի է պատվիրել այսուհետ ցանկացած ծառայություն, սկսած տաքսի ծառայությունից, վերջացրած հյուրանոցներով, դայակներով, չգիտեմ, քարշակներ, անշարժ գույք։ Տարբեր ծառայություններ նշեցիք, դա ինձ թվում է ոչ բոլորն են, որովհետև երևի բոլոր այն ծառայությունները, որոնք մոտենում են մարդուն եւ ոչ թե մարդն է մոտենում ծառայությանը, մեր հեռախոսահամարով հնարավոր է պատվիրել։ 200-600։ Տեսեք, եթե դες անհրաժեշտ է տաքսի, դուք այլևս պետք չի որ հիշեք այդ բոլոր տաքսի ծառայությունների համարները, դուք կարող եք զանգարել մեզ, մենք արդեն կապվում ենք բարձրակարգ տաքսի ծառայությունների հետ, մի շարք։ Գտնում ենք այն ամենամոտ տաքսին, որը գտնում է ձեզ եւ այդ տաքսին ձեզ սպասարկում է։ Շատ լավ, իսկ եթե ես ամեն դեպքում արդեն զանգարել եմ տաքսի սերվիս, նրանք ասել են կուղարկեմ, հիմա ես փոշմանել եմ, նեղվում եմ զանգեմ, կարամ զանգեմ ձեզ, դուք ասեք, չէ, պետք չի։ Որ դուք զանգեք, կասենք։ Որ եղավ, իմ դեպքում ոնց որ։ Իսկ ձեր բալիկներն են։ Այն բալիկներն են, 3 տղաներս են եւ կինս,
իդեպ տղաներս երյակ են, ծնվել են նույն օրը։ Բրավո։ Բրավո։ Ռազմիկն է, Արեգը եւ Հայկը, իրենք արդեն 9 տարեկան են։ Իրենք բոլորի անուններ նույն են, թե Չէ, Ռազմիկ, Արեգ, Հայկ եւ Սուսաննան իմ կինը։ Շատ ուրախ ենք ձեզ ողջունել այստեղ։ Գիտեք, ինձ թվում է բոլորին հետաքրքրեց այն գործունեությունը, որ դուք եք ծավալում, 200-600 համարով ինձ թվում է շատ զանգեր կստանաք, շատ կհեշտացնեք գործը մարդկանց, որովհետև կան տաքսի սերվիսներ, որ մարդիկ մի երկու անգամ զանգարելուց հետո չեն ուզում շփվեն բառից բուն իմաստով դիսպեչերի հետ եւ այլն, դուք երևի արդեն լեզու գտած ունեք մի քանի կոնկրետ համագործակցող։ Լավ, իսկ չգիտեմ, ասենք առաքում կազմակերպում եք դուք, օրինակ այդ ծրագիրը նույնպես ընթացքի մեջ է, կարծում եմ ուղղակի այդ ծառայությունը Հայաստանում զարգացած է, որոշակի կազմակերպություններ կան, որ կատարում են, եթե մենք կգտնենք ավելի հարմար, ավելի շահեկան, ավելի շահավետ մի ձև, որով կսպասարկվի, մենք իհարկե այդ ծրագիրը կիրականացնենք։ Ուղղակի հիմա այդ ծրագիրը քննարկման ընթացքում է։ Շատ լավ։ Իսկ կարող է այնպես լինել, որ մարդիկ ուզում են զանգարեն ձեզ, բայց չեն կարողանում զանգարեն ձեզ, դուք զանգարեք ձեզ։ Ասեմ, որ Չէ, ես կարող չպատասխանեք այս հարցին։ Կարող են զանգարել ինձ, հետո ես ինձ զանգարեմ։ Կարելի է մտածել։ Ուղղակի համարները 4 անընդհատ չզբաղված համարների հնարավորություն ունենք եւ կարծում եմ հետագայում դրանք կլինեն 8-ը, այնպես որ կարծում եմ զբաղված մեր համարը չպետք է գտնեն։ Այս պահին կարող են զանգարել 200-600 հեռախոսամարով եւ խնդիրները լուծված են։ Այս պահից սկսած կարող են զանգարել 200-600 եւ մենք կփորձենք օգնել բոլոր հանգամանքներում։ Շնորհակալություն ձեզ, սափարում ենք United Number ընկերությանը, շնորհակալություն մեր հյուրին եւ այսպես միանգամից կարող ենք անցնել հաջորդ մեր էջին դիմավորեք Բոլորին մուլտիվիտամիններն են բեմում եւ ձեզ ուզում ենք ներկայացնել մի քանի հետաքրքիր մուլտիվիտամիններ։ Առաջին մուլտիվիտամինը շատ վատ պարուսույցը։ Շատ վատ քնձղ պարուսույցը։ Նույնիսկ քնձղ պարուսույցը։ Բարև ձեզ։ Եկար Հայկ ջան, գնացինք, դավայ, մի անգամ ձեռները վրև 1 2 3 4 1 2 առաջ 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 Մի վարքան ընկեր պետիկ, այս ինչ ենք սովորում։ Այսօր սովորում ենք հաշվել, գնացինք 1 2 3 4 1 2 Հաջորդ մուլտիվիտամինը հին Եգիպտոս ստրուկներ։ Չեմ աշխատելու։ Չես աշխատում։ Չեմ աշխատելու։ Չեմ աշխատելու։ Ես աշխատել եմ ռադդ քաշի գնատուն, դու գործից հեռացված ես։ Հաջորդ մուլտիվիտամինը կինոթատրոնում։ աղբերս բարի օր է։ Ապեսին ես վախենալու կինո է, ինձ ասել են շատ վախենալու կինո է, այս ինգիրներս են պատմել։ Ուժս է, էլի հա, ապեր, որ խնդրեմ ձերս կբռնես, ընկեր, վախում եմ։ Գժվել ես աղբեր, ինչ ես խոսում։ Աղբեր ես շատ եմ վախում, բայց օգնի էլի, ձերս բռնի, ապեր ուզում եմ նայեմ էլի ես կինոն։ Աղբեր ես տղա ես, դե հիմա բոլորս է վախենում ենք հիմա, վախենալու կինո է, բայց ինչ հայթում։ Լիլավ քեզնից ինչ հայթում։ Բռնի էլի ձերս։ Բայց ընկերներս ասում են շատ վախենալու կինո է։ Շատ վախենալու կինո է, թող նայենք էլի։ Ես էլ ուժս չեմ կարում տանեմ, վատանում եմ, որ խնդրեմ ձերդ կգցես ուսիս։ Ձերդ քիծ ուսիս էլի։
Ախպերս ինչ ես խոսում, թող հանգիստ կինո նայեք վեր համար։ Չէ, ձերդ քիծուսիս էլ վաղ ուզում եմ օգնի ինգեր, օգնի նայենք, ահա, մարդ ենք, ցավը տանեմ, ձերդ քիծուսիս, բայց այն աջ ձեռով բռնի այն մյուս ձեռս, էլի, խնդրում եմ, էլի, բռնի։ Ահա։ Պաչի։ Գեժվել ես դու ես չեմ հասկանում, մարա, ինչի համար պաչ եմ։ Պրոստը ընգերս երկրորդ շարքում ասում եմ մի քիչ խանդի, էլիզ։ Հաջորդ մուլտիվիտամինը հերու տղա։ Պապ ջան, բարի օր, պապ ջան։ Բալես։ Մաշնն ծբրել եմ հեր։ Որ արա։ Բենթլին։ Որ Բենթլին, արա, 2 դուրը թե 4 դուրը, արա։ 4 դուրը, ացեց։ Որ 4 դուրը, արա, սևը թե սպիտակը, արա։ Սպիտակ, ացեց։ Արա, որ սպիտակ, արա։ Արա, կարեմովի կաշվով թե սև։ Կարեմովի։ Արա, որ կրեմովին, իտալական թե իսպանական, արա։ Իտալական է։ Արա, որ իտալական, արա, զամշվին թե մատվին։ Մատվին։ Արա, որ մատվին, են overlock-ով թե պրոստը կալացը։ Overlock-ը։ Overlock-ը, արա։ Ա ջանդը մին լավ, ա, դու էլ, արա։ Վերջին մուլտիվիտամինը դեպք շենքում։ Բարի օր ախպեր։ Բարի օր ախպերս։ Ինչ։ Սաղի տները արդեն մտել եմ։ Մեկ էլ ոտի չկային եմ, էլի ուր դեա ձեր ջրաչափը, ցավը տա։ Այն դե ախպերս։ Մուլտիվիտամիններն ասքանն են ձեզ հետեր Վաչեն, Տիգրանը և Արամ Գանդիպեք։ Շնորհակալություն տղաներին, անցնենք հաջորդ համարին, հաջորդ համարի համար ես ուզում հրավիրել մեկին, ով այսօր առաջին անգամ է բերում դուրս գալու, շատ լարված է, խնդրեմ նրան ջերմ ողջունեք, Չարեն! Բարև ձեզ, շնորհակալություն, բոլորս էլ գիտենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ԱՄՆ կամ եվրոպական Շենգեն գոտում գտնվող երկրներ այցելելու համար անհրաժեշտ է վիզա, որը ստացվում է մեծ դժվարությամբ կամ շատ հաճախ չի էլ ստացվում։ Բայց առաջին հայացքից ամեն ինչ այդքան էլ վատ չէ, որովհետև կան երկրներ, ուր մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս կարող ենք մեկնել առանց վիզայի կամ վիզան ստանալ հենց տեղում տվյալ երկրի օդանավակայանում շատ հեշտ։ Մի քանի երկիր ուղղակի նշեմ, որպեսզի ավելի լավ պատկերացում կազմեք, օրինակ Ջիբուտի, օրինակ Եթովպիա, Մոզամբիկ, Տոգո, Բանգլադեշ, Կամբոջա, Կիրիբատի, Նաուրու, Պալաու, Տուվալու, Բուրկինա Ֆասո եւ այլն։ Մոտավորապես հասկացաք ինչի մասին է խոսքը, օրինակ եթե մեկին հարցնես կուզենաս գնալ Անգլիա, նա կասի, հա ինչ անեմ որ գնամ Անգլիա, իսկ Բուրկինա Ֆասո, գնամ Բուրկինա Ֆասո ինչ անեմ, ու իրոք ժողովուրդ գնանք Բուրկինա Ֆասո ինչ անենք, ես ուզում եմ գնալ Անգլիա, որովհետև Անգլիայից կարամ հետ գամ, բայց որ գնամ Բուրկինա Ֆասո կարամ հետ գամ, եթե մենք գնանք Բուրկինա Ֆասո, այդ շատ համով կլինի իրանց համար։ Չեն գնում Բուրկինա Ֆասո, հաջորդ երկիրը, ուր մենք կարանք շատ հեշտ գնալ, Ռուանդան է։ Ով գիտի որտեղ է գտնվում Ռուանդան։ Քարտեզի վրա։ Բրավո։ Իսկ ավելի կոնկրետ, չէ, ամոթ է ժողովուրդ, ոնց կարելի է չիմանալ որտեղ է գտնվում Ռուանդան։ Այդ շատ ամոթ է։ Ուրեմն Ռուանդան գտնվում է Ուգանդայի, Տանզանիայի և Բուրունդիի արանքում։
Ընդհանրապես ինչ որ երկիր գնալուց առաջ մարդիկ փորձում են ինֆորմացիա հավաքել այդ երկրի մասին։ Ինձ հետաքրքրեց Ռուանդան, ես մտա Վիկիպեդիա, հավաքեցի Ռուանդա եւ իմացա, որ այնտեղ բնակչության 60%-ը ապրում է աղքատության շեմից ներքև, իսկ կյանքի միջին տևողությունը կազմում է 50 տարի։ Ու իմ Ռուանդա գնալու ցանկությունը միանգամից փախավ Իսպանիա։ Որովհետև ես ուզում եմ գնալ Իսպանիա, ես չեմ ուզում օրինակի համար գնալ Բուրունդի, որովհետև Բուրունդին ունի ելք դեպի ծով, Բուրունդիում ընդհանրապես չկա երկաթգիծ, իսկ 12000 կիլոմետր ավտոճանապարհներից ասֆալտապատած է ընդամենը 7%-ը։ Ես չեմ հասկանում, այդ երկրում ընտրությունները չեն լինում։ Կամ ասենք, մարդիկ հիմնականում մեկնում են օտար երկրներ հանգստանալու, բայց ես օրինակի համար գնամ Լաոս, ինչ անեմ, տեսնեմ մարդիկ ինչքան վատ են ապրում ստեղից մի քիչ հանգստանամ, կամ պարզ չի, որ շատ հայեր ձգտում են գնալ Գերմանիա, այլ ոչ թե Կոնգո, գնան Կոնգո ինչ անեն, մտնեն սուպերմարկետ, թաքուն ծոստերից անեն, սենց նասկի, տուշոնկա դնեն դարակներին ու փախնեն, կամ ինչ են մեր տուրիստական գործակալությունները գովազդում անմոռանալի ուղևորություն դեպի Ֆրանսիա, չէ, հակառակը պետք է լինի մոռանալի ուղևորություն դեպի Ֆրանսիա, որովհետև մոռացի, որ շատ հեշտ կուղևորվես այդ երկիր, եւ հակառակը պետք է լինի անմոռանալի ուղևորություն դեպի Գաբոն, որովհետև այդ ուղևորությունը դու կյանքում չես մոռանա, որպեսզի դուք ավելի լավ պատկերացնեք, սա միզ Գաբոնն է։ Ես ավելի շուտ կասեի միզ Գագոն։ Գիտեք, ես ամուսնացած չեմ։ Պատկերացնենք, ես որոշում եմ ամուսնանալ ու իմ մեղրամիսը անցկացնել Տանզանիայում։ Ինչու ոչ Իտալիայում, որովհետև Իտալիայի վիզա ստանալը շատ դժվար է։ Այս թուղթը բեր, այն թուղթը բեր, ամիս ու կես քաշքշուկ, ներվային վիճակ, մի խոսքով ես չեմ ուզում, որ իմ մեղրամսին ինձ մեղրամսեն։ Որոշում եմ գնալ Տանզանիա, ու ոնց է դա լինում, ես գնում եմ ավիատոմսերի գործակալություն, ասում եմ ինձ տվեք 2 տոմս դեպի Տանզանիա, սպասում եմ 5 րոպե, մինչև աշխատողները ծիծաղեն վերջացնեն, մի կերպ հայթայթում են ինձ համար այդ 2 տոմսը ու ես ուղևորվում եմ Տանզանիա, թռնում եմ Մոսկվա, Մոսկվայից թռնում եմ Եգիպտոս, Եգիպտոսից ոտքով գնում եմ Տանզանիա։ Տեղավորվում եմ մի քանի աստղանի հյուրանոցում, ինչու մի քանի, որովհետև գիշերը որ պարկում ես տեղաշոր ու նայում ես վերև, ինչքան աստղ որ տեսար երկնքում, այդ օրը այդ հյուրանոցը այդքան աստղանի է։ Պարկած զգում եմ, որ տեղաշորի մեջ շարժ կա, վերմակը քաշում եմ, տեսնում եմ 4 թունավոր սարդ, իհարկե վախեցած մի անգամից իջնում եմ reception ու աշխատողին ասում եմ, ինչու է իմ տեղաշորի մեջ 4 հատ թունավոր սարդ, ասում եմ ոնց 4 հատ սարդ, բա 5-րդ ուր է։ Ասում եմ իսկ ինչ է իմ սենյակում բժիշկ նստած ու նայում իմ վրա, ասում եմ սպասում է։ Ինչին է սպասում։ Սպասում է հենց սարդակացի, որ ինքը սրսկի։ Իսկ ստեղ Wi-Fi կա գոնը։ Սպասում եմ 5 րոպե, մինչև աշխատողը ծիծաղում վերջացնում է, ինձ ասում է ոչ։ Իսկ բասեին կա։ Չէ, դե անձրև չի եկե, ինչ բասեին։ Ժողովուրդ, մի խոսքով ես իմ մեղրամիսը չեմ ուզում անցկացնել Տանզանիայում ու ինձ թվում է երևի թե իմ նման շատ ավելի լիքը մարդ։ Սենց փոքր էքսկուրս կատարեցինք տարբեր երկրներով ու ինձ թվում է ու հասկացանք, որ իրոք տնից լավ տեղ չկա։ Շնորհակալություն Չարեն ձեզ համար։ Հաջորդ համարը պատկերացեք, 2 շատ տարեցմարդ եկել են ստուդիա, ուզում են ռեփ ձայնագրվել։ Եվ այսպես դիմավորեք Bonnie&s։ Ay, mura, Dari. Բարեձես։ Բարի աչողում։ Պապիներ Փարոսը ստե չի։ Ինչ Փարոս, մենք եկել ենք ուզում ենք ռեփ ձայնագրվենք։ Դուք ռեփ չեք կարող ձայնագրվել։ Թողի չենք կարող։ Այսօրվա դրությամբ ով տեղից ելնում ռեփ է կարդում։ Ճիշտ է մեր բժիշկը չթողեց որ տեղից ելնենք, բայց ելել ենք ու պետք է կարդանք։ Ու սենց ասեմ, մենք ռեպի աշխարհի կնճռոտ դեմքերն ենք։
Այսինքն Դե ուզում ասի կարկառուն դեմքերն ենք էլի։ Տղա ջան, ռեպը մեր համար կարվալոլ է։ Այսինքն Առանց ռեպի կյանք չունենք։ Դուք երբանից եք սկսել ռեպ կարդալ։ Ծնվածը տորվանից, տղա ջան։ Իսկ ավելի կոնկրետ Ավելի կոնկրետ ինչ իմանանք դու երբ ես ծնվել։ Կարողա ձեր կարդացած ռեպը underground է։ Էդի ինչ է, underground։ Underground։ Դե անգլերենից թարգմանաբար նշանակում է գետնի տակ։ Գետնի։ Էդի մի 5 տարուց համբերի կլնի, ցավատ անեմ underground գետնի տակ։ 4, բժիշկը ասես 4։ Իսկ դուք հեչ ռեպեր ունեք գրած։ Ոչ չունեն, քլելը սա քո տանջվա։ Գնաց։ Ստալինգրադից ստե ես էլ շարունակում եմ, նշանակում է 5 էլ եմ, որ սենց դիմանում եմ։ Իսկ ուրիշ։ Ուրիշ սա քո տանջվա։ Կատաֆալկա, կամ մոտենում է, կամ մոտեցել է։ Էդի ակտուալ է, բայց ուրիշ ռեպ, ավելի ուրիշ ռեպ ունեք։ Ուրիշ ես եմ երեք մի հատ գրե։ Լուրջ։ Մասիվի շները հաչացին վրես, բայց բախտս բերեց, պամպերս կարը վրես։ Դուք չեք կարող իմոտ զայնագրվել, քանի որ վերցել եք ուրիշի ռեպերը, եկել ստեղ կարդում եք։ Ուրիշի ու։ Դե օրինակ Միշոյինը։ Միշոն ինչ ուրիշ, Միշոն մեր աղբերն ապե։ Համել, ես բիզեն անգլերեն ռեպ է կարդում։ Անգլերեն ռեպ է կարդում։ Այա անգլերեն խզարեմ եմ, բալես։ Գնաց, այս երկու ուղղվածա պարավիս, որոնց թողեց մենակ, սիրացի հետ հելավ գնաց, մեռավ։ Գնաց, աղջի ուր ես, հետարի, արի աղջի ուր ես։ Հետարի սաղ կլինի, okay baby։ Oh my god, իսկ գժի տեղ եք դնում։ Ամբողջ երկի մեջ ընդամենը երկու հատ անգլերեն բառ եք ասում, դուք գիտեք անգլերեն ռեպ կարդալ գիտեք։ Ինձ չէ ջղային ասնես, թե չէ։ Թե չէ կծեծես, հա։ Չէ, թե չէ կա վատան ամարա, մեծ մարդը, մի ջղայնած։ Լավ եկեք մի հատ վերջնական խոսենք։ Դուք նես ռեպ ունեք, որ դուք եք գրել, ձերն է, ուրիշ ոչ մեկից չեք վերցրել։ Հա ոչ ունեն, քլես ֆլոպին վեգալ, մինուսը վրեն է, վեգալ։ Ֆլոպին։ Հա։ Դիտե։ Դեծնա ինչ ենք անեմ։ Protez Records, Sako, Murad, Ogormatik Kholo, Arash Lazuiken Kopalasues, Inakamuta Tarikas, Ganat, Khorone Ganat, Hamone Ganat, Manatik Meng Stering, yo, Arachan Kognumes Takas Mergeretan, Himateracelem, Takas Namagarelkan, Tarikas Artan Iranasum, Degatum. Մենակ դեղ եմ առնում, yo Ադագլասիկում տարիքս ճիշտ ակրած, մուրատ հորտաս լետ վայվա տարած, online դրուկտ ես վավչետ չունեմ, իրաց կենցանի կենացը խմեմ, թոշակը սարկել են 4100, երկու բլոկ սիգարետ տակը մնաց 100 ռուբլով առաջ, մենք ծով ենք գնում, հիմա այդ փողով հազիվ յոլա ենք գնում, Իմ օրնասնում է շատ դանդաղ զորով, մեռակազիրոք, պիվա խմելով, աղջիկ եմ տենում, աշկով եմ անում, դրանից ավեր, էլ բան չեմ կարում։ Հեն օրը ինձ մեկ ասեցին ավուրց, չդիմացար դե տվեցի ու շունց, ես կյանքում ոչ մի բան կուլ չեմ տվել, մենակ ես վերջերս զոնդ եմ կուլ տվել, արդեն շուտվանից գրել եմ կտակ, գրածս մենակ, թորներից կտակ, երկում եմ ուրբան, ակինս թրումբան, ատամներս հանացա, կերածս պապուկացա, Վալերյանկա, դու միշտ կմնաս մեր սրտում, Yo, յոթ քարսում, Murad, ever Sako ոսներ, բալես Պապիներ ջանեցի նորմալ էր Հալալա Ուղղակի այսօրվա ջահելությունը սենց բաներ չի լսում, նենց բան պետք է երգեք, որ ձեզ բոլորը լսեն, բոլորը Որ բոլորը լսեն Այո Մունատ կել են բանը երգենք Գնա Ունեմ երկու բալիկներ Ես ինչ եք անում, գնացեք ստեղից, գնացեք
Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Մեր հաղորդման գործընկեր Fastnet-ը հայտարարում է, որ 1 րոպեն հավասար է ուղիղ 60 վայրկյանի։ Fastnet-ում միջազգային հեռախոսազանգերի գումարը գանձվում է ըստ վայրկյանների եւ րոպեի համալրում չի կատարվում։ Հավատարիմ մնալով մեր բաժանորդին, մենք առաջարկում ենք մինչև 30% զեղչ կանխավճարային եւ քարտային բաժանորդների համար։ Բոլոր համեմատությունները մեր օգտին են Fastnet։ Շնորհակալություն մեր գործընկերոջը, իդեպ մեր հյուրերի սեղաններին դրված այս քարտերը նվեր են մեր գործընկերոջ կողմից։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Հաջորդ համարը պատկերացրեք մի ուսանող, ով կտրվել է գեղարվեստի քննությունից եւ այսպես գեղարվեստի քննության նրա լիկվիդն է։ Դիմավորեք Արման եւ Վաչե։ Համեցեք։ Նորից դու տղա ջան։ Ես եմ արել ձեզ։ Պարապել եմ, Հաստատ։ Աշկերիս մեջն է, տղա ջան։ Տղա ջան, արի ստուգենք ոնց ես պարապել, լավ։ Ես քեզ ցույց կտամ արվեստի գործեր, դու կասես ինչ գործեր են։ Բացի հայց ուրիշ բառ գիտես։ Լավ, տղա ջան, արի առաջի գործը տեսնենք, տղա ջան։ Որ նկարն է, տղա ջան։ Էսի, որ մի քիչ հուշեիք։ Մի քիչ հուշեմ։ Որ մի քիչ հուշեիք։ Ռենե Մագրիտի որ նկարն է, տղա ջան։ Էսի դեմքի վրա ծաղիկը, ջր ծաղիկ, բանը։ Տղա ջան, ինչ ես խոսում։ Ինչ ջր ծաղիկ, տղա ջան, մեծ պատերազմ նկարն է, պարշի մետ նա ինչ պարզ է։ Явնի։ Չէ, արի հաջորդը նայենք, տղա ջան։ Հաջորդը։ Սա, ոնց է կոչվում։ Էսի բանը։ Հին դարերի պիցացրող, հա։ Պիցացրող, հա։ Տղա ջան, ինչ ասեմ, խելքիդ գուաշ գա, տղա ջան, ես սկավառակ նետողն է, տղա ջան, միրոնն է, հասկանում ես, արի հաջորդը տեսնենք, ոչ մի բան չգիտես, մետ նայել է, մետ զգա էլի տղա ջան, մետ զլյավ էլի, որ մի քիչ հուշեիք։ Հուշեն տղա ջան։ Մի քիչ հուշեիք։ Մի քիչ հուշում եմ տղա ջան։ Պիկասո։ Որ մի քիչ հուշեիք։ Ինչ հուշեմ էլ տղա ջան, Պիկասոյի լացող կինն է։ Դե ովս ես դեմք ունենա չլացի։ Ինչ ես հասկանում դու տղա ջան, ինչ ես հասկանում։ Արի մետ հաջորդը տեսնենք։ Հաջորդը։ Օրյա ես։ Նայում ես։ Բանը, բալես հլը գնա ձյաջան բանը ասում, հա։ Այդ նկարն է։ Տղա ջան, ինչ ես խոսում, Վեներան է։ Հասկանում ես։ Սումա, արի հաջորդը տեսնենք մի հատ տղա ջան։ Հաջորդը։ Մետ նայի։ Վա ես գազի գները ոնց են թանկացել, վա ես գազի գները։ Ասում ես հիշում եմ ուզում եմ ասեմ, հա։ Բայց չէ տղա ջան։ Այն է գազի տրուբեկն են էլի։ Տրուբեկը չի տղա ջան, մունկի կրիկն է, հասկանում ես։ Իմացար։ Հա, դարի հաջորդը տեսնենք։ Հաջորդը։ Սա։ Բան Լենինը ընկել է խալխի ձեռը, հա։ Տղա ջան, ընդ ձեռը որ տեսար դրա համար ես ասում, հա։ Ոնց հա։ Բայց մարդ է պարկած։ Ռեմբրանդի ուրոկ անատոմին է տղա ջան։ Ես էլ ասում եմ ծանոթ է։ Ծանոթ է։ Դարի հաջորդը տեսնենք տղա ջան։ Սա։ Տրի մուշկիցյորը, հա։ Տղա ջան, ինչ տրի մուշկիցյոր։ Մետ կարաս բացատրես։ Դե բանը, Ատոս, Պարտոս, մեկ էլ են բան, են մյուս ձիու անունը չեմ հիշում։ Տղա ջան, ինչ ես խոսում։ Վաստիցովի նկարն է տղա ջան, մետ բան չգիտես, արի հաջորդը տեսնենք։ Յուղաներկի պես լվպրծվել ես այդտեղ։ Սա 4000։ Ինչ է 4000։ Կիլոն, ինչ է։ Որ հիշում եմ ուզում եմ ասեմ, հա, բայց չէ տղա ջան, մոնեն է սա, արի հաջորդը տեսնենք։ Հաջորդը։ Մետ զգա էլի ես նկարը, տղա ջան, մետ պրոստը զգա էլի դու։ Գոմիկ խաղող ծախողը։ Չասի տենց զգաս այ տղա, այդքան մի զգա։ Կարավաջոնն է տղա ջան, հենց ինքն է հասկանում ես։
Ինքը իրան չի ալարին նկարել է, մեծ չես պարապում։ Ես էլ ասում եմ ուսը ուր դուցա ծանոթ։ Ուսը կա տեսվան, արի հաջորդը տեսնենք, տղա ջան։ Հաջորդը։ Եվ հա ես գիտեմ ոնց ասեմ։ Գիտես։ Հա գիտեմ, ես նկարը գիտեմ ոնց ասեմ։ Էս տա։ Pedalov zi։ Ջան, սա ակերով ձին է ընդհանրապես, Մոնեի ակերով ձին է հայտնի։ Չգիտես, արի հաջորդը մի հատ տեսնենք։ Հաջորդը։ Այդ զգա էլի, նկար զգա, տղա ջան։ Հարսը հետա թռնում հոկտեմբերյան, հա։ Հետա։ Տղա ջան, Մարկ Շագալի նկարն է, հետևն է վիցեպսն է, ինչ ես խոսում հոկտեմբեր է, տղա ջան։ Շագալ չեմ սիրում ճիշտ ասեն։ Շագալների հետ չունես, հա, արի դա հաջորդը տեսնենք։ Հաջորդը։ Էլի մետ նայի։ Ես տատուստանից եք բերես նկարը։ Տատուստան նկարն է։ Հա։ Տղա ջան։ Սա Կրամսկոյի նկարն է, ճիշտ եմ, տատու տանն է կամ, իջրմա կախացա։ Արի հաջորդը տեսնենք, տղա ջան։ Հաջորդը բանը։ Ով, ում նկարն է։ Ես նկարի անուն նկարեմ ասեմ, բանը ասում եք իշխմ էլի բալես էտ, հա։ Տղա ջան, Գոյայի նկարն է, բան չես պարապել ես ձև ես եմ, մալերություն ես դու սովորում, թե ինչ տղա ջան։ Արի հաջորդը մի հատ տեսնենք։ Հաջորդը բանը, որիսի Մենա մարդիկ գիտեն։ Բանը, ասա։ Խխունջի մեջից հելել է, բանը, Մարգարիտյան, հա։ Ջան, ինչ Մարգարիտյան։ Սա Բոտիչելի Վեներայի ծնունդն է, հասկանում ես։ Հա, Վեներացյան։ Բան չես պարապել։ Պարապել եմ, հա։ Մյուսն եմ ցույց տալիս։ Մյուսը։ Հա, եսի կարամ երգեմ ես նկարը դաժե։ Արարատ, մերի սիրուն արարատ, արարատ, սիրտես քո անունը, արարատ, մերի սիրուն արարատ, արարատ։ Ոչ տղա ջան, մի քիչ լուրջ պայք ես տղա ջան։ Սա խոպերի նկարն է։ Արի հաջորդը մի հատ տեսնենք։ Այդպես լավ է երգում խոպը։ Նայ տղա ջան։ Էսի բանը, էսի օրելը բանը։ Էլի մի քիչ մտածի տղա ջան։ Ոնց է անուն ես քանդակի, Ռոդենի քանդակն է։ Որ մի քիչ Տղա ջան, մի քիչ մտածի ասում եմ։ Որ մի քիչ է հուշեք։ Տղա ջան, մի քիչ մտածի էլի։ Դու մի քիչ է հուշեք։ Տղա ջան, Ռոդենի Այդ ուղղությամբ մի մտածի, տղա ջան։ Մի հատ նայ, Ռոդենի, հասկանում ես, մի հատ նայ։ Ռոդենի, տղա ջան, Մտելա զուքարը։ Տղա ջան, Ռոդենի մտածողն է, որ մի քիչ մտածես կիմանաս, հասկանում ես, արի հաջորդը տեսնենք։ Նայ, Մացիսի որ նկարն է սա, տղա ջան։ Խարեբ աղջկեքը, Տղա ջան, ինչ խարեբ աղջիկն է։ Դին աբան։ Երաժիշտ տղերք են։ Ուր են դե տղերք են նայա։ Հենց է տեսել այդ մարդը տղերք։ Հեն աղջիկը, կոնկրետ աղջիկը են նստածը։ Տղա ջան, ասում եմ տղա է։ Աղջիկ ասում եմ։ Տղա է, ու հաջորդին են կանցնում հիմա։ Սա։ Այս է տղեն։ Իսկ որն է գիտես գոնե։ Միքելանջելոյի Դավիթն է, էդ էլ չգիտես։ Մենակ տղեկին գիտես, հա տենց։ Լավ արի հաջորդը նայենք տեղը։ Հաջորդը։ Սա Մագրիտ։ Ձուկը մարդացում, հա։
Էտա։ Կարող է ընդհակառակը։ Բանը շոպ մարդը շոպ լիկնումա ձկանը, հա, հակառակը։ Ինչ ես խոսում։ Բանը ատոմակայանցի ձուկը մեր ընկեր, հա։ Բանը տղա ջան։ Իրան ինչ շատ ֆանտազիա ունես, տղա ջան, նկարել սովորես, ի՞նչ է։ Մի տարի հաջորդը տեսնի։ Հաջորդը։ Մարգրիտա նույնպես։ Հա, իմացա այս նկարը։ Եվ Հարկայինը լսվել է գլխներիս։ Տղա ջան, որ հիշում եմ ուզում եմ ասեմ, հա, բայց չէ տղա ջան, արի մետ հաջորդը տեսնենք։ Հաջորդը բան է։ Հաջորդը։ Սա։ Որ մի քիչ հուշի։ Հուշեմ, հա։ Մի քիչ որ հուշի։ Տիցյան տղա։ Տիցյանները տենում են, բայց բանը նկարը որ հուշի։ Տղա ջան, ինչ ես խոսում, ուրիշ բաներ չես տեսնում դու։ Տիցյանը նկարիչն է, հասկանում ես, Տիցյանի Վեներան է, տղա ջան։ Արի հաջորդը տեսնենք մի հատ։ Վեներայից չենք պրծնում հորա։ Սա տղա ջան։ Հա, իմացա է։ Իմացար։ Բանը Ղարաբաղի տատու պապու թորներն են։ Չէ։ Ես քեզ չեմ նշանակում։ Շնորհակալություն այսօր այսքանը կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։